Շատ քաղաքացիներ նախ նեղվում են, ինչի ներկայիս գործող քաղաքապետը չի թեկնածուն, այլ Տիգրան Ավինյանը։ Շատ պարզ պատճառը ժողովրդին, ներկայիս գործող քաղաքապետը պարոն Հրաչյա Սարգսյանը, ում իմիջիալս նույնպես բերել հարցրել այդ ԿՊ-ն, չնայած նա վաստակ ունեցող մարդ է, կուսակցական չի։ Իսկ մենք անձեր չենք ընտրելու, մենք ընտրելու ենք քաղաքական ուժեր։ Քաղաքական ուժերը ներկայացնում են իրենց առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ համարներին, որպես շարունակ։ Այդ մարդը կուսակցական չի, ու չի ուզում լինի, չի ուզում մտնի այդ դաշտ։ Չեք կարող ասեք, ինչի ԿՊ-ն չի, չենք գնալու բռնենք, թե վերը կապենք, վերենք դնենք, այդ չենք կարող։ Ինչ վերաբերում արդեն Տիգրանին Ավինյան, ասում են, նայեք ինչ հետաքրքիր բաներ են ասում, ասում են, ինչի համար է Տիգրան Ավինյանը, օրինակ, ավտոբուս քշում, եթե ավտոբուսի ծրագիրը եղել է ավելի շուտ, քան ինքը դարձել է փող քաղաքապետ, կամ ինչի համար է խոսում մետրոից, եթե այդ մետրոյի ծրագիրը եղել է կառավարության որոշմամբ ավելի շուտ, քան ինքը եղել է փող քաղաքապետ, ու էլի բաներ, հիմի ասեմ, իսկ այդ կառավարությունը որ կառավարություն, չլինի ԿՊ-ի մասին խոսքը, քաղաքական պատասխանատվություն չէ՞ կա։ Ահա, Հայկ Մարությանին ժամանակին ԿՊ-ով ներկայացրեցին քաղաքապետի թեկնածու, ընտրվեց քաղաքապետ, երբ որ սկսեց որոշ բաներ այլ կերպ ընթանալ, ինչ տեղի ունեցավ, առանց ցնցումների, առանց ավելորդ սեթևեթանքների, ուղղակի հեռացրեցին քաղաքապետի պաշտոնից, որպեսզի կառավարության ծրագրերը, որպեսզի այն ծրագրերը, որը առաջարկում է իշխող ուժը, անպայման իրականանան, որովհետև խզվել էր կապը քաղաքապետի ու կուսակցության միջև։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, Տիգրան Ավինյանը, եթե խզի կապը քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, քաղաքապետ դառնալուց հետո, ի՞նչ է տեղի ունենալու ուզ ձեզ։ Չնայած ես դրան չեմ հավատում, սա իր հերթին։ Երկրորդ, չէ՞ որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պատասխանատվություն է կրում Տիգրան Ավինյանը հետ թվում, լինելով ԿՊ անդամ, պատասխանատվություն է կրում, որպեսզի այն խոստացած մետրոն լինի, պատասխանատվություն է կրում, որ այն խոստացած ավտոբուսները լինեն, ու ինքը թիմի անդամ է, այսինքն ինքը որոշակի գործունեությունը ծավալել, որ դա լինեն, ու բնական է, որ օրինակ անցյալ կամ նախանցյալ տարի պատվիրած ավտոբուսը այսօր ինքը քշի որպես փող քաղաքապետ ու ցուցադրի հանրությանը, որովհետև ինքը այդ թիմում աշխատում է։ Իսկ ոնց եք կարծում, պիտի ամեն մեկի աշխատանքը թիմի ամեն օր ցույց տան առաջին պլանում, չէ, դրա համար չգիտեք թե թիմի ներսում ինչ է արել, շատ բաներ է արել։ Այն որ մարդիկ կան առայժմ նեղվում են, ասում են, ինչի մեր համայնք չի գալիս, մենք ունենք բազմաթիվ հարցեր, որ ուզում ենք դիմել, ասել, հասկանում եմ այդ քաղաքացիներին, այցելելու է ու այցելելա, այցելում է ու այցելելու է, գալու է, ամեն տեղ լինելու է, Մալացիա Սեբաստիա համայնքում դեռ չի եղել, ես ձեզ նման սպասում եմ, որ կգա ու կխնդրեմ հարցադրումները իսկապես հավաք ներկայացեք, եթե անձամբ ես իմանամ երբ է գալու, մի օր առաջ կասեմ, ավելի լավ, ԿՊ-ն հետ են կուսակցությունն է, որ հավաքագրում է հարցերը ու փորձում է լուծումներ գտնի, ու դա բազմիցս ապացուցել է։ Կամ մեր ընկերները ասում են հետևյալը, շատ հետաքրքիր բան, ասում է, մենք ժամանակին, երբ որ ասում ենք Արթուր Վանեցյանին մի դիր, այդ ժամանակ ոչ մեկը համաձայն չէք, բայց իրականում մենք ճիշտ դուրս եկանք, ասացինք Օնիկ Գասպարյանի մասին ճիշտ դուրս եկանք, ասացինք այն մյուսի մասին ճիշտ դուրս եկանք, հետևաբար հիմա էլ ասում ենք Ավինյանի մասին,
ու մենք կտեսնենք, որ ճիշտ ենք։ Լավ։ Հիմա սենց մի հարց։ Արթուր Վանեցյանը ինչ հանդիսացել է ԿՊ կուսակցության անդամ, իհարկե ոչ։ Օնիկ Գասպարյան ոչ։ Էս ինչ համեմատություն է, սա համեմատություն չի։ Սա քաղաքական համեմատություն չի, որովհետև նրանք ԿՊ կուսակցության անդամներ չեն։ Այնտեղ իհարկե կարող է շատ արագ, իսկ այստեղ քաղաքական որոշում կա։ Ու այդ քաղաքական, դու ասում ես, ես հարգում եմ վարչապետին, վարչապետի կողքը կանգնած եմ, բայց այ Ավինյանին չպիտի առաջադրի։ Ավինյանը ԿՊ կուսակցության անդամ է ու քաղաքական որոշումով է գալիս, որտեղ ոչ թե ձևավորված կառավարությունը ու ցանկանում են նշանակել ինչ-որ մեկին։ Ես նշանակման դեմ խոսել եմ, ես ինքս բազմաթիվ մարդիկ կան, որ ես դեմ եմ եղել ու արտահայտվել եմ, ասել եմ խնդրում եմ, ես նշանակումը չանեք, սա սենց է, այն մյուսը այնպես է, այն մյուսը այնպես է, ես ինքս եմ ասել։ Բայց քաղաքական որոշումների պարագաներում դա ներքաղաքական, ներկուսակցական խոսակցություններ են, որտեղ նույնպես մարդիկ են լինում, ասում են, որ ես համաձայն չեմ կամ համաձայն եմ մեծամասնությունով որոշում են։ Ինչի համար պխտորել այդ ջուրը, ինչի համար կացինով հարվածել նույն տեղին, որտեղ հարվածում են այլոք։ Ես չեմ ցանկանում ասել, որ ով ճիշտ հասկացեք, չեմ ասում, ով քննադատում է Ավինյանին անպայման նախկինների հետ, ոչ, դրա մասին չեմ ասում։ Բայց եթե ուզում եք բան պահանջեք, ուրեմն նախ ստացեք այդ ժողովրդավարությունը։ Ասում ենք, չէ, մենք ժողովրդավար երկիր ենք, իսկ մենք ամրապնդվել ենք որտեղ որպես ժողովրդավար երկիր։ Ես չեմ հավատում, որ ամրապնդվել ենք, դեռ ենք ճանապարհ կանցնելու։ Չենք ամրապնդվել։ Քննադատում ենք, շատ լավ եք անում, իհարկե, ընտրի, թող լինի քոնը, նոր քննադատի։ Իսկ եթե դեռ չես ընտրել ու արդեն քննադատում ես, դու այսպես թե այնպես հակա ես տվյալ քաղաքական ուժին, որովհետև դա առանձին Տիգրան Ավինյանը չի, էլի եմ կրկնում, դա քաղաքական ուժի ներկայացուցիչն է, դու այդ քաղաքական ուժին ես հակա արդեն, ուզես թե չուզես, դու չես կարող ասել, ես վարչապետի կողքն եմ, չգիտեմ, օրինակ Գևորգ Պապոյանի կողքն եմ, բանի Ալեքսանյան Վահագի կողքն եմ, մյուսի, բայց այս մեկի կողքը այդպես չի լինում, դու կարող ես համակրել, հակակրել, եւ այլն եւ այլն, դա քո խնդիրն է, բայց հանրային տիրույթում դու պիտի այդ մասով բավականին զգույշ լինես, դու չես կարող, իսկապես չես կարող ասել, ես ԿՊ-ին ընդհանուր առմամբ հարգում եմ, ԿՊ-ի ներսում առնետներ, ասում են, այնտեղ լիքը կռիսներ են հավաքվել, այ միջալոց հետևորդներից մեծ մասը դա գրում են։ Ժողովուրդ ջան, ուրեմն ասեմ հետևյալը, ես մի այլ կուսակցության իմ ընկեր ներկայացուցիչներից մեկը կար, իմ ընկերն է, զրուցում ենք, ասում է, որտեղ ԿՊ-ում կռիսները շատ են, ասում եմ, ուրեմն լսի եղբայր, եթե քեզ թվում է, թե ձեր քաղաքական ուժը դառնա իշխանություն, ձեր մոտ կռիսներ չեն հայտնվելու, չարաչար սխալվում ես, ու դա բնական է, որովհետև իշխող ուժը մեջ գրավչությունը շատ է, ու բնականաբար կռիսները գնում են այդտեղ, առնետներ ինչքան ուզեք, իհարկե կա, մաքրեք ԿՊ, չլինելով ԿՊ-ի ներկայացուցիչ կամ ընդհանրապես կուսակցական գործունեությունը չընկալելով, շատերն ասում են, մաքրեք ձեր ԿՊ-ն առնետներ, արի մի հատ ճիշտ ուրումից ես ասում, մաքրենք, ով կա չկա, սաղին վերագրում եք ԿՊ-ը, հետո ասում եք, դե մի հատ էլ մաքրեք, որովհետև ես լսել եմ, որովհետև քերուստը, հետո չի լինում, ով է մաքրողը։ Լինում են հստակ արտադրումներ, ներկայացվում են վարչության, խորհրդի անդամի հետո ներկայացվում են վարչությանը, կան գոյություն ունի կանոնադրություն, հազար նյուանսներ կան, ու այդ խոսակցությունները շատ դեպքերում գիտեք ոնց է, ինքնուրույն չեն որոշում, դա իրենց մեջ նստած արդեն, իրենք չգիտեն, որ օգտվում են իրենց մեջ նստած, նստեցած մի թեմայից, հասկանում եք։ Եթե, օրինակ, տեսեք ոնց է, իսկ եթե հիմա բոլորով ասում են, գիտեք ինչ, չէ, Տիգրան Ավինյանին չենք, դեռ չենք ընտրել, բայց արդեն սկսում ենք կացնահարել այդ ուղղությամբ, ու ինքը չի ընտրվում, ընդհանրապես ԿՊ-ն չի հաղթում,
Օրինակ եմ ես բերում, իմիջայլուս նման դեպք եղել է, հեսա դա էլ կբերեմ։ Հաղթում եմ մի այլ ուժ, գիտեք, որ Երևանում բավականին բարդ է, բոլորը շատ լավ գիտեք սա։ Հաղթում եմ մի այլ ուժ, դու իսկապես կարծում ես կարողանալ ես քննադատել նրան։ Ես մի քիչ չեմ հավատում։ Չէ, կքննադատես, բայց դրանից բանկը փոխվի, չի փոխվի։ Այն պարագայում կփոխվի, երբ որ քոննա ընտրես ու քննադատես։ Այսօր, օրինակ, 21 թվականին փառք ասու կարողացավ ԿՊ-ն մեծամասնություն կազմել, այսօր քննադատողներից մեկը ես եմ լինելով ԿՊ-ի անդամ։ Ինչը նկատում եմ, որը որ բանը պարզ շիտակ ասում եմ, ինչ այսօր։ Որովհետև դա իմն է։ Ես նա խոսել եմ դրա, հետո նոր ասում եմ, ինչ որ կա, որպեսի չստացվի մի ուղղությամբ մաշացնել, կամա թե ակամա, էլի եմ ասում։ Այստեղ նյուանսներ կան, այնպես որ ես չեմ կարող արդարացնել այդ գործողությունները, ինչքանով որ մարդիկ կլինեն կհարգեմ, մարդիկ կլինեն չեմ հարգի, ես չեմ ընդունում դա, եւ դա պատճառաբանություն չի առհասարակ, եթե մարդը քաղաքական դաշտում է, եթե որպես հասարակական կազմակերպություն առանձին խնդրեմ ամացի։ Իմիջայլոց իմ քաղաքական հաղթանակները կուսակցական հենց դրա մասին են, որ դու կարողանաս խոսես, բայց եթե դու թույլ չես տալու, որ ես ամրանամ, որպեսզի դու կարողանաս խոսել ու պահանջել, ուրեմն այստեղ արդեն լուրջ ճամփապաժաններ են առաջանում, հասկանում եք։ Իսկ Տիգրան Ավինյանը իր գործողությունը մի հատ օրինակ, որ խնդրեմ, շատ որ խնդրում, մեկնում եք էդ կգրեք, օրինակ, ինչ է պատահել, որ եթե կան մարդիկ, ովքեր որ դեմ են Տիգրան Ավինյանին, խնդրում եմ այստեղ գրեք, հասկանանք իսկ ինչ է պատահել, որ դեմ եք, իմանանք։ Չէ, տենց չի լինում, հարգելիս չի կարող լինի նայեք, մինչև ընտրելը, երբ որ կա քաղաքական որոշում, դու չես կարող լինելով, դու լինելով ԿՊ-ական, քաղաքական որոշումը կարող ես քննադատել, միայն ԿՊ-ական չէ, ցանկացած կուսակցությունում, ներսում, ոչ թե հանրային տիրույթում, ներսում դու իհարկե կոտե ու բռնապետություն չի, ու հանրապետական չենք վերևը մեկը ասես, ասենք օքեյ, չէ, շատ լուրջ քննարկումներ ագնում, շատ հավասար, շատ ժողովրդավար ձևով։ Իսկ հանրային տիրույթ դուրս է գալիս արդեն, ինչ որ ովքեր որ քաղաքական կուսակցության որևից է անդամ եղել են, հաստատ դա հաստատ են, որ այդպես է։ Չեն կարող, չի կարող հարգելիս այդպես լինել, անկուսակցական չի լինում, կուսակցությունով է գնում ընտրության, դու կուսակցություն ես ընտրում, քաղաքական դաշինք, դու քաղաքական ուժ ես ընտրում, քաղաքական կուրսն ես ընտրում, ոչ թե անձ ես ընտրում։ Հիմի ավելի լավ ասենց թե նենց, հա, չգիտեմ, լավա թե վատա, դա չգիտեմ ես, համ մեկ մի մասեք ասեն լավա տենց, մի մասեք ասեն լավ չէ, բայց օրենքը տենց հա, մենք չենք կարող դնել ասել, այսօր իմիջայլոց մի հետաքրքիր հանդիպման էի, ձեր կողմից էլ ճանաչված մարդկանց շրջանակներում, այլ կուսակցության ներկայացուցիչներ, անգամ հարգված մարդկանց հետ, միասին նստած զրուցում ենք ու իմ ընկերներից մեկը շատ ճիշտ բան ասում, ասում է ժողովուրդ ջան, երկիրը խղճով չեն կառավարում, երկիրը օրենքով են կառավարում, օրենքի գերակայության միջավայրը պիտի ստեղծես, օրենքը ամրացնես, օրինակ, ու օրինակա բերմաց, օրինակ ասում է ձեռնարկություն, որտեղ որ ինքը տնորեն է, 750 հոգի մարդ է աշխատում, ես կարող եմ խղճով նրանց ղեկավարել, իհարկե ոչ, դի լինի օրենքով, այս ժամին պիտի գաս աշխատանք, այս ժամին գնաս ընդմիջման, այս ժամին աշխատանքիս տուն, ու ես կես պիտի վարձատրեմ ես քան,
Սա օրենքն է։ Դու օրը այսքան աշխատանք պիտի անես։ Սա այսրա շրջանակներում է։ Չստացվում է, ես իշքան էլ խղճով մարդ լինեմ, ես դեռ վերաբերվում եմ օրենքով։ Այլապես իմ խիղճը մեկի հանդեպ կլինի մնացածների հաշվին։ Իհարկե մարդը կարող լինի բարեխիղճ, մարդը կարող լինի, չգիտեմ, վատ լավ որակով մարդ կամ վատ որակով մարդ, բայց այստեղ խնդիրը օրենքն է ու քաղաքական թիմի աշխատանքը։ Հիմա ես քաղաքական թիմը ասում եմ, ախպեր ջան, առաջարկում եմ Ավինյանին, բայց Ավինյանը չի աշխատող, Ավինյանը քաղաքապետն է, առաջի համարն է լինում, թիմն է այստեղ աշխատողը։ Այլի եմ բերում այդ օրինակը, երբ որ Մարությանին հանում են, այ հենց այդտեղ հանեցին, ասեցին թիմի ու անձի մեջ խզում է առաջացել, նա պիտի գնա, որովհետև թիմը այստեղ չարչարվում է, դուք թիմի աշխատանքը չեք տեսնում, դուք տեսնում եք մի մարդուն, բայց այստեղ թիմն է աշխատում, հասկանում եք, ու խզվեց, գնա։ Իհարկե չեմ ուզում հավատամ, որ տենց դա սովորություն կդառնա, բայց օրինակ նույն ԿՊ-ի բերած այսօրվա քաղաքապետից կան դժգոհություններ։ Որոշակի հարցերում իհարկե կլինեն, թաղային հարցերում էլ կլինեն, չի կարող բոլոր խնդիրները լուծվել։ Ես ինքս այսօր խիստ բարկացա, որ իմացա, որ մեր 43-ամյա լիֆտը, վերելակը չի ներառվել փոփոխությունների այդ բաների մեջ։ Վերելակ, որտեղ մարդ էլ է մահացել, բայց դա ուրիշ բան է, ինչ վերջս հելնում եմ թուրս քաշեմ բան էսին, չէ, որտեղ ես գիտակցում եմ, որ Մալացա Սեբասիա համայնքում, հատկապես Բանգլադեշում ինչքան բարձրարկ շենքեր կան, իսկ մեր երկիրը որոշակի թվից ավել չի կարողանում հլը որ վերելա կառնի, չի կարող միանգամից ինձ, ու ինչի պիտի հիմա լինի առաջնային, բայց նրանը երկրորդ, այսինքն սենց բաներ կա։ Ուրեմն ասեմ, թե որտեղ էր Տիգրան Ավինյանը նոյեմբերի 9-ից հետո 2020 թվականը, ես անկեղծ եմ ասում, չգիտեմ, ու իմ ուշադրությունը այնքան էլ չի գրավել իր որտեղ լինելը, ես նախ ԿՊ անդամել չէի, կուսակցական չէի, հիշում եք բոլորդ, ես կուսակցական չէի ու իմ ուշքում միտքը Տիգրան Ավինյանը չէր, ու ընդհանրապես Երևան քաղաքն էլ չէր, ես էլ անկեղծ ասեմ, իմ ուշքում միտքը տղերքն էին, ուշքում միտքը սահմաններ, ինչ է կատարվում ու ներսում ինչ հեղաշրջում են փորձում անել, ու ես հստակ կենտրոնացած եմ մի քանիսի վրա, որ գիտեի, թե որովհետև գիտեի, թե պատերազմի ընթացքում ինչ են արել, ու փորձում էի ձեզ հարգելիներս ներկայացնել այն իրականությունը, ինչ որ տեսածն է, ու շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր վստահեցին։ Մարդիկ կային, ես այսօր տեսնում եմ, որ ժամանակին գրած է եղել, գնել տես հանկարծ, չհիաս թափեցնես։ Ես այդ բան եմ տեսնում, այդ ժամանակ է գրել, վստահում ենք, այդ քեզ հավատնենք, բայց հանկարծ չհիաս թափեցնես, 2 տարի անցել է, ու շնորհավորել էի մարմանորը, ինչի համար ես հուզվել էի ուղղակի, պաստորին, ես 2 տարի է եթերում եմ, ես դա շատ դժվար է լինել 2 տարի եթերում ու մի քանի անգամ կոպիտ սխալ թույլ չտալ, եթերում եմ ու չեմ հիաստապացրել, ես շնորհակալ եմ այդ գնահատականի, այդ վստահության համար, շնորհակալ եմ ձեզ բոլորին։ Ես հասկանում եմ, ինչ նշանակում այս ժամին մի կես ժամ կյանքից կտրվել, ուստել նայել ես տեղեն ինչա խոսում, ու դա ես բավականին թանկ եմ գնահատում, ու իմ ամեն օրով ես աշխատում եմ, որպեսի հանկարծ մեկը չպակասի, ավելանան ընդհակառակ, ես դրա համար շատ դեպքերում դեմ եմ, երբ որ մարդիկ կարծիք են հայտում ու միանգամից քարկոծում են մյուս կողմից, իսկ գուցե կարելի է լսել։ Իմ ջելուց ասեմ, մեր երկու ընկերներ, ովքեր որ խոսում էին Տիգրան Ավինյանի դը, ես իրենց եթերից հետո զանգել եմ իրենց ու շատ մտերմիկ զրուցել ենք, պատկեր ենք փոխանակել, զրուցել ենք, ես հասկանում եմ իրենց, չեմ ընդունում, բայց հասկանում եմ, ու վստահ եմ, որ իրանք էլ ինձ են հասկանում, չեն ընդունում, բայց հասկանում են,
Եկեք այդ կացին մոտեցումները տամփորովեմ, որ եթե սենց չի ուրեմ սենց է, եթե սենց չի ուրեմ նենց է, ես թողնենք, մի քիչ լայն նայենք, որովհետև դա մեզ խիստ անհրաժեշտ է լինելու 23 թվին, 2023 թվին է, շատ բարդ է լինելու, ավելի քան երբևէ մենք պիտի ցույց տանք, իսկ ինչքանով ենք մենք կրում մեր մեջ պետությունը, անկախությունը, անկախ լինելը, պետություն ունենալը, հայրենիք ունենալը, մենք մտնում ենք լուրջ, ես այս տարի չէի ասում սնաստուպայուշի, իմ ասում եմ, նո, ռուսեր եմ բառը, ես դա չեմ էլ ասում, բայց մի քիչ ձևակերպած ընկերոջից լսել ֆիքսել, ասում եմ սնապադայուշի, գիտեք հի, որովհետև ես սաղ կյանքում սենց եմ համարենեմ, որ մեկ երկու խնդիր ա լինում, բարդություն, բան, մեկ երկու հատ, պրոբլեմ, գիտես, թե ոնց որ 37.5 աստիճան տաքությունը լինի, այն որ հիվանդ չես, բայց մի տեսեք ես տակ, մի քիչ չի ստաս, այն 1-2 խնդիրը մի քիչ ներվայնացնում է, բայց այ երբ որ մի քանի կողմից է գալի, մի 8 կողմից, այ այդտեղ ասես դեհարի ասեմ, ասես քշտվում ու կպնում ես ու շատ արագ լուծում հելնում ես, ու ես գիտեմ ինչեր մոտավորապես ինչեր կարա սպասվի մեզ, ու ասում եմ սնապատայուշ եմ, ավա հետաքրքիր է լինելու, փորձությունների միջով են գնալու, գաղափարական փորձությունների, գաղափարական, շատ բարդ բաների միջով ենք անցնելու, ու այդտեղ չափազանց կարևոր է լինելու վստահությունը, ես առաջին օրվանից խոսել եմ բարոյական նորմերից, որովհետև այո ինձ համար բարոյականությունը ամենաթանգն է, ու երբ որ մարդիկ փորձում են օրինակ Վարդանանց պատերազմի բարոյական հաղթանակը ոտնարել, ասել են դե բարոյական հաղթանակով եք միայն բավարարում, ես ասում եմ ես ինձ համար ամենակարևորը բարոյական հաղթանակն է, բարոյականությունը ամեն ինչի հիմքում է, սենց է, սխալն էլ մի երկու անգամ ես էլ եմ թույլ տվել, ինչի համար ինչ է հասկանալուց մտել ներողություն եմ ասել բոլորիդ առաջ, որովհետև բոլորիդ առաջ եմ սխալվել, բնականաբար պիտի բոլորիդ առաջ ներողություն ասեմ, ես գլուխս կապսը չեմ գնացելու բան, անհամաձայնություններ, խնդրեմ ինչքան ուզեք, այսօր երկու հայ մարդու նստացնես, անգամ երկու աղբոր նստացնես, այնքան անհամաձայնություններ ունենալու ինչ պատահել, դա չի արգելում, որ դու շարունակես հարգել նրան որպես մարդ, ինչ է եղել, բայց այս վերլուծը, քանի որ հանրային տիրույթում արդեն գնում այս խոսակցությունները ու սկսում է ծավալվել ու թափ ստանալ, ես հարկ համարեցի այսպես ասեմ, իհարկե եթե ինչքան կոպտանան, այնքան ավելի խորքային պատասխաններ ու սուր պատասխաններ կհնչեն հարցադրումներին, հարցադրանում չի, բայց առաջում դրա կարիքը չկա ու ույս ունենամ չի լինի, որովհետև մարդիկ կան մեջները, որ հարգում ես, տեսել ես նրանց աշխատելուց, ինչ-որ բան անելուց, տեսել ես ու հարգում ես, բայց հանրային տիրույթն էլ մնում է հանրային տիրույթ, երբ որ դու այսպես ես մեկնաբանում, մարդը կարա միայն այդ ազդեցության տակ մնա, ես պիտի են մյուսն էլ մեկնաբանեմ, որպեսի ունենա որոշելու բան, Սևոյան ջան, չեմ կարծում բարոյականության նորմերն են անցնում, ուղղակի իրանք իրանց տեսակետն են հայտնում, որ հետ ես համաձայն չեմ ու դու ճիշտ կուշակեցիր, ես որոշակիորեն առայժմ սաս թեթև փորձում եմ հակադարձել, բայց չուզեցա հենց շատ մանրանալ, որպեսի ավելի բնականաբար ուշադրություն չգրավեն, բայց գիտեք ոնց, իրենք աշխատած են այս երկրում, իրենք գաղափարներ ունեն,
ես դա չեմ կարող մի օրվա մեջ ոտքի տակ տալ, չեմ կարող, ու չեմ էլ ցանկանա, ինչի համար, հիմա ես պարագայում հնարավոր է անհամաձայնություններ կան, մի ուրիշ պարագայում կարան լինեն ընդհակառակ փոխմբռնումներ, դա այդպես հեշտ չի վերցնելու, դա չէ, այդ լավ չի այդպես վերաբերվելը, ոչինչ, ոչինչ, թող իրենք ասում են իրենց կարծիքը, ես օրինակ ասում եմ իրենց կարծիքի մեջ իմ կարծիքը, եթե կան հարցեր, խնդրեմ, կարող են լինել, ես գնայեմ կոմենտներում հետո, սա ինչ վերաբերվում է քաղաքական թիմին, ընդհանրապես, ժողովուրդ ջան, թիմային աշխատանքը ինքը ամեն մարդու խելքի բան չի, օրինակ մարդիկ կան իրենց մոտ չի ստացվում, մարդիկ կան իրենց մոտ հենց միայնակ գործելն է ստացվում, մարդիկ կան, այնպես է ստացվել, որ ես կներեք մի հատ Արևիկի հարցին, Արևիկ ջան, նրա աշխատելա ոչ է, հավանում եմ, կցանկանայի նա շարունակեր պաշտոնավարել, տեսեք, ցանկություններով չի ես աշխարը, ես հասկանում եմ դուք ինչ նկատի ունեք, իսկ նրան մինչև քաղաքապետ նշանակելը որովից է մեկը ճանաչելա, չէ, չէ, քչերը կամ, բայց դա ԿՊ-ի որոշումն է եղել, չէ, քաղաքական թիմ, իսկ ինչի այդ որոշմանը եկել, որովհետև վստահ եղել, որ լավն է, կանի մինչև մյուս ընտրությունները, օրենքը այդպես է ասում, չենք կարող օրենքին ընտրողաբար մոտենալ, այ հենց հեղափոխության խնդիրը հենց այդտեղ է եղել, որ պիտի ստեսվի միջավայր, որտեղ որ օրենքը հավասար լինի բոլորի առաջ ու լինի օրենքի գերակայություն, իհարկե ամբողջը 100%-ով չի, բայց գոնե համանադրական օրենքները, գոնե նման բաներին վերաբերվող օրենքները 100%-անոց աշխատում են, այնիշն էլ չի աշխատում, դրանք նոր օրենքներով ամրապնդվում են ու ժամանակը պետք, դա էլ կա, ու այդ օրը հեռու չի, արդեն շատ մոտ է, հասկանում եք, շատ մոտ է, երբ որ մենք կապրենք այդ միջավայրում, ու այսօր ճնշումները դրսից էլ ներսից էլ դրա մասին են, այստեղ հենց վստահությունն է պետք, չէ որ այդ քաղաքական թիմը առայժմ չի արել այնպիսի մի բան, որ այդ թիմին լինի չվստահելու առիթ, չի արել, ես ինքս եմ ասել, երբ որ ես կանգնեմ մի ընտրության առաջ, որ կամ իմ պետությանը հայրենիքից ծառայելն է, կամ կուսակցական լինելն է, ես գիտեմ ինչ որոշում կկայացնեմ, ու դուք էլ գիտեք ինչ որոշում կկայացնեմ, բայց ես հասկանում եմ, որ առայժմ այդտեղ լինելով ես կարողանում օգտակար լինել շատերին, բայց մյուս կողմից էլ ես կաշկանդվածություններ չունեմ, որ այ այստեղ եմ, ուրեմն հանկարծ սրա մասին չխոսա, նրա մասին չխոսա, ընդհակառակ, ուրեմն մեր գաղափարախոսությունը դրա մասին է, որ ստեղծենք այդ միջավայրը, որ ով ու մասին ինչ ունի արտահայտվելու, արտահայտվի ազատ, բայց իհարկե վիրավորական տոներից հեռու, հասկանում եք, այսպես, դե այդ աշխատանքները երկար մի քանի ամիս է գնում, դե պատկերացնում եք ինչ մանրակրկիտ ուսումնասիրություններ պիտի իրականացվի, ու պարբերաբար խոսում են դրա մասին, իմ կարծիքով ես դժվար թե այդ մասով իմանամ ավելին, քան դուք, եթե կան այլ հարցեր, խնդրեմ կարող եք գրել, ինչը որ կարողանամ կպատասխանեմ, շատ ձեզ էլ չձանձրացնեմ, ուղղակի կխնդրեմ ասեմ, հասկանաք, որ խոսքը թիմի, նույն թիմի կողմից առաջադրված անձի մասին է, պետք չի խառնել այն մարդկանց հետ, որ տեսեք, օրինակ նրա բանով ասենք ճիշտ ենք, նրա նրանք, օրինակ, ուղիղ օրինակ բերեմ, արտարադարձության նախարարի մասին, կարծիքները հակասական են, ճիշտ է, բայց նա ԿՊ թիմի կուսակցության ներկայացուցիչ չի, այստեղ որոշումը կայացել է
նրա մասնագիտական հմտությունների վրա, տվյալների վրա, ու հեչ կատաղել բարկանալ պետ չի, իմիջ այլոց ասեմ, ինձ անգամ դուր եկավ նրա հարցազրույցի մեջ շատ համարձակ պատասխանը, երբ ասացին, որ հայրիկի գործերը կա ու շահերի բախում, դա ձեզ կկաշկանդի որոշում կայլությունելուց եւ այլն, նախ նա ասաց, որ ինքը որոշում կայացող չէ, ինքը դատավոր չէ, ինքը արտադրության նախարարն է, ավելի քաղաքական պաշտոնա դա, եւ երկրորդ ասաց, որ ոչինչ չի կաշկանդի, ինձ այդ համարձակությունը դուր եկավ, ես չգիտեմ հետագայում ինչեր կպարզվեն, նրանք կհանեն, մյուսին կբերեն, բայց նա կառավարության ներկայացուցիչ է, կուսակցական թիմի ներկայացուցիչ չէ, հասկանում եք, դա որոշումներով է, դա այլ կերպ արվում, ընդհանրապես մենք սովոր ենք, որ ես հասկանում եմ այդ հարցերը հիմնականում որտեղից են գալիս, որովհետև մենք սովոր ենք, որ մի մարդու որոշելով է սաղ միշտ եղել, մեր մեջ տենց է տպավորված, բախի ես չեմ որոշում, խի ես չի անում, խի ենի չի անում, չէ, մի մարդու որոշելով չի, այդ բիսետկա պետություն ասածը վերացել է, չկա, չկա դա, ոնց որ բոլոր նորմալ ժողովրդավարական երկրներում, պարլամենտական երկրներում թիմ գոյություն ունի եւ քաղաքական թիմեր, ովքեր որ պիտի որոշումներ կայացնեն, օրինակ ընդդիմությունը նույնպես քաղաքական թիմ է, նրանք են որոշում խանգարել, բայց իրենց խանգարելը այս պարագայում վնասում է մեր պետությանը, պետականությանը, կան արտախորհրդարանական քաղաքական ուժեր, ովքեր որ տարբեր առիթներով ներկայացնում են, թե ինչին իրենց քաղաքական ուժը ինչպես է արտահայտվում, օրինակ երբ որ նայում եք Լևոն Շիրինյանի հարցազրույցը, նա հենց մենակ Լևոն Շիրինյանը չի խոսում, նա խոսում է իր կուսակցության անունը, չէ՞ ինքը ներկուսակցությունն է ներկայացնում, դա դիրքորոշում է, դա դիրքորոշման մասն է, դա թիմային աշխատանք է, Կնել ջան, Սիսիանում կատարված եւ այլ համայնքներում բաստողները պատճառ են հանդիսացել ավելի զգոն լինել, քաղաքը առավել եւս շատ ստրատեգիական է, դրա համար է այսքան շատ ուշադրության արժանանում, Արևիկ ջան, այս հարցի համար շնորհակալություն, հիմա ես քեզ ասեմ, Սիսիանում տեղի ունեցածի ես դեմ եմ եղել ու պատմել եմ դրա մասին, ես մինչև ընտրությունները ասում էի, օրինակ տեսեք, հիմա դուք երկու հոգի առանձնացել են ԿՊ-ից, դուրս են եկել ԿՊ-ից ու մտել են Արման Բաբաջանյանի կուսակցությունը ու մասնակցում են այնտեղից, ու իրենք պատճառ են բերում, որ ԿՊ-ն ներկայացուցիչը ճամբարափոխ եղած բարգավաճական է, բայց դու ել ես ճամբարափոխ եղել, չէ՞, դու դուրս ես եկել, մտել ես դուրս, բայց ինչ տեղի ունեցավ, սկսեցին մոռանալ բոլորին ու հարվածել իրար, ես մի քանի անգամ ասել եմ ձեր ցավը տանեմ, պատկերացեք այսպիսի, դուք արդեն նենց եք իրար հարվածում, պատկերացեք սենց վիճակ, 50 պլյուս ոչ մեկը չեք հավակում, հետո պիտի կոալիցիայով, չէ, լրացվի այդ 50 պլյուս բացը, բնականաբար ոչ ԿՊ-ն է գնալու նրանց հետ կոալիցիա կազմի, ոչ դուք եք գնալու նրանց հետ կոալիցիա կազմի, ճիշտ է, հա, բայց այսքան որ իրար հարվածում եք, իրար հետ ոնց եք կոալիցիա կազմելու, չեք կարողանալու, իսկ դա արդեն վատ է, ու հենց այդպես էլ եղավ, հենց այդպես էլ, ոնց պատմել եմ, այդպես եղել է, Արանքը ով ա օգտվել, մի արեք, 1000 բան կա, քաղաքական 1000 մոտեցում կա, այդպես աշխատեք, գոնե նույն ուղղությամբ կացինը մի ուղարկեք, թեկուզ ակամայից, որ ուղղությամ որ գնում է այն փոսի միջի մեջ հայտնված որոշ քաղաքական ուժերի կողմից, էլ չասեմ, որ հիմա ձևավորվում են ինչ-որ երրորդ ուժեր, ամեն մեկ ուզում է վզին վերցնի, որ ինքը երրորդ քաղաքական ուժ կարա լինի, մեկը, չգիտեմ, Ռուբիկի կուսակցությունն է Մանե Թանդիլյանով, մյուսը, չգիտեմ, Հևերը, մյուսը, Վեսիմովը, ով չի, մի խոսքով, ամեն մեկը երրորդ դաշտը ուզում է գրավի, այստեղ քաղաքական պայքար է գնում, իհարկե լավ կլինի քաղաքական բարոյականությունը պահպանվի, ու ասեմ, մեզ համոզում են, որ քաղաքականությունը անբարոյականություն է, ես ասեմ ճիշտ հակառակը, այդպես ասել են, որ հեռու պահեն ԿԳԲ-ական համակարգին մոտենալու ձեր հնարավորությունից, այլապես ինչ նշանակում, արի կլինի դու մի զբաղվի, այ ես այդ անբարոյականությունը վերցնում եմ ինձ վրա, ես կանեմ քո փոխարեն ամեն ինչ, բայց դու մի արի զբաղվիս, շատ սիրուն կուտա, չէ,
Քաղաքականությունը պիտի բարոյականությունը լինի, ազնվությունը լինի։ Դրանով են հենց մարդ որոշ քաղաքական գործիչներ գրանցվում մարդկանց հիշողությունների մեջ միշտ։ Երևանում մայթերը գրավել են, քայլելն անհնար է դարձել, Ավինյանը խոսք է տալիս մաքրել դրանք, դա շատ գրավիչ է, տեսնենք։ Ասեմ, այնպես չի, որ խոսքա տվել, նախ Ավինյանը, երբ որ խոստանում է, նա խոստանում է ոչ թե որ միայնակ է դա անելու, նա խոստանում է, որ թիմը դա անելու է, իրան օգնելու է թիմը այդ հարցում, հասկանում եք, ու արդեն ահագին բաներ կա։ Այստեղ տեսեք, Գևոր ջան, ռիսկը որտեղ է։ Ցանկացած քաղաքական ներկայացուցիչ ինչի չի ուզում միանգամից մտնի քանդի, ու ինչի չէր ուզում, որովհետև ասում դրանով ես բնակչությանը իմ դեմ կհանեմ։ Ասենք եթե հիմա ես մտնեմ մեզ բակ, ինչքան ավտոտնակ կա սաղ քանդեմ, ով ավտոտնակ ուներ իմ դեմ ալինեմ։ Այդրան էլ գումարվելու ահարազատ բարեկամությունը քաղաքական կրվի մեջ ես պարտվելու եմ, որտեղ մենք գիտենք մեր ժողովուրդը իր անձնական եսով է գնում ընտրության, ոչ թե պետական մեջ մտածել ակեն։ Բայց այս թիմը չի վախենում դրանից, որ իր դեմ կտրամադրի մարդկանց, օրինակ որոշ բաների սեփականատերերին, ովքեր ունեն լավ կապեր բան վիճիլի, չի վախենում դրանից, ոս մախվեր ես գնալու եմ դրան։ Այսինքն ինքը չի կարող ուղակի ստել, որովհետև եթե ստում է, երկու բան է կորցնում, համ դուրս է գալի, որ ստում է, համ էլ դուրս է գալիս, այդ մարդկանց տրամադրեց իրանց դեմ, կարելի էր ընդհանրապես դրա մասին չխոսել։ Բայց եթե դու համ տրամադրում ես քո դեմ, համ էդի խոսալով ու ցույցեր տալիս ես, որ գնում ես դրան, այստեղ ինչ կա, իսկ ինչ է տեղի ունեցել, ես չգիտեմ, մի բան, որ ասվելա չի արվել, կարող ասվելա դեռ ժամանակի մեջ չի արվել առայժմ, բայց ինքը ծրագրի մեջ է, սա ուրիշ հարց է։ Այն էլ այս պայմաններում, այս պայմաններում ժողովուրդ էդի հեշտ չի, հեշտ չի։ Վևերների պահով ինչ կասես այսօրվա կապիկությունների։ Դե դուք համ հարցը տալիս, համ պատասխանում եք, ես էլ ինչ ասեմ։ Գիտեք, ես ամբողջը չեմ նայել, մի երկու սենց փոքր կադր, այնքան որ տեսնեմ, այնտեղ ոստիկաններն էին, բան, որ բռնություն ամեն դեպքում չկիրառվի, ասեմ, ես Բևեռին սկզբան ասել եմ, ես նրանց չեմ վստահում, նրանք ինձ համար հստակ որոշ մարդ ու ենթակայության խողովակներով գալիս կպնում է մի մարդու, ում բոլորս գիտենք որպես հանցագործ ու դավաճան, չեմ վստահում, թե նայած որ հեսակ մարդիկ կլնենք ասում, բայց ինքը իրանք էլ են ռուսների դեմ, իսկ նրանք ավելի ռուսամետ են, չէ, այդ երկու իրեք լարերի վրա խաղալն էլ շատ լավ գիտենք, ամեն իսկ հիանալի գիտենք, ռազմական բազայի դեմ դուրս գալը, չգիտեմ, այստեղ մի քիչ գուցե կարելի է երբեմն այդպիսի բաներ ցուցադրել, որ կան մարդիկ, ովքեր կարող են այս կամ այն գործողությունը օքեյ տալ, հա, համարել, բան ճիշտ, կարող է դա երբեմն հարկավոր է, ես չգիտեմ, բայց այս պարագայում ամեն դեպքում մի բան հաստատա, նրանք անկեղծ չէին իրենց գործողություններում, չեմ խոսում բոլոր քաղաքացիների մասին, որովհետև այնտեղ մարդիկ կան, որ գիտեն, որ իրենք իսկապես ազնվոր են այնտեղ ու ուզում են, որ հետո այդ գործը բացան այնտեղ չլինի, բայց այստեղ կա իրենց կոորդինացնող խումբը, որը որ ազնիվ չի ըստիս, ովքեր որ օգտագործելով էս ամեն ինչը, ունեն իրենց հեռահար այլ նպատակները, շատ չմարանամ այդտեղ իրանց կարծիքը հայտնել եմ։ Անգինե ջան, անհիմն չեմ ասում, իրանց լայֆ են նայում, իրենք ես Սևոյան ջան, գիտեմ, որ անհիմն չես նայում, ես նայեցի լայֆը, դրա համար էլ որոշեցի ես էլ լայֆ անեմ, ու բայց առանց շատ դետալային մանրանալու, հույս ունենալով, որ շատ չի սրվի, եթե կսրվի, թող սրվի, բարքացու պատրաստ եք։ Իհարկե ցավալի կլինի, ես այնտեղ հարգելի մարդիկ ունեմ, բայց ամեն դեպքում, եթե քաղաքական նման գործողությունների դաշտ ենք մտնում, ուրեմն խնդիր չկա։
Ինչո՞։ Ճիշտ է, որ վարչապետը մինչև ամսի 10-ը ինչ ժամանակ է տվել Ռուսաստանին, ասել է, որ եթե ճանապարհը չբացեն, դուրս է գալ ծապայից ու հապկես նոր կարդացի։ Աննա ջան, չգիտեմ որտեղ էս կարդացել, ինձ դեռ չի հանդիպել, ես գիտեմ, որ եթե չեմ սխալվում, հենց ամսի 10-ին, հա, բանոնի լրագրողների հետ ասուլիս ունի։ Բանա, տեսնենք ինչ կասի, բայց այդպես ասել, որ ժամանակ ենք տվել, պետք է նախ նայել ինչ կայքա։ Երբ որ տեսնում եք կայքերով ինչ որ բաներ, ուղղակի բացեք, մտեք, նայեք, գրանցված է թե չէ, այսինքն հետադարձ կապ ունի, հասց է ունի, թե չունի, որպեսզի հասկանաք, ֆեյքը ազդում է ձեր ψυխիկայի վրա, թե իսկապես ձեզ լրատվությունը տալիս, ու այդ տված լրատվությունն էլ դեռ պետք է ստուգել, ինչ թելա թելում, էլի, այսպես ասեմ։ Չեմ կարծում, որ տենց ուղիղ տեքստով կանդրադառնա, չգիտեմ, ասեմ, որ իմ կարծիքով, սա խիստ սուբյեկտիվ կարծիք եմ ասում, իմ կարծիքով մենք առայժմ հապկում մնալով ոչ թե պաշտպանվում ենք հապկով, այլ պաշտպանվում ենք հապկից, մնալով հապկում։ Մի պատմություն պատմեմ։ Գիդը Մոպասան, երևի ծանոթ կլինի շատերիդ, ատելով ատելը Էֆելյան աշտարակը։ Ուրեմն, դե գիտեք, Էֆելյան աշտարակը ասում են Փարիզի բոլոր կողմերից երևում է, չնայած բոլոր կողմերից չի երևում, բայց հիմնականում երևում է։ Էֆելյան աշտարակը շատ ֆրանսիացիներ շատ սիրել են ու շատ ֆրանսիացիներ ատելով ատել են։ Ատողների թվում էր գիդը Մոպասանը, ու բոլորը գիտեն, թե այս մարդը ինչքան առիթը բաց չի թողնում այդ ճարտարապետին ու այդ ճարտարապետական կոթողը չհայհոյի։ Ու այսպես, մի օր գալիս են, տեսնում են գիդը Մոպասանը աշտարակի ներսում, նստած սուրճ է խմում։ Ասում են, մի րոպե, ես ոնց հասկանանք, համ ասում եք, բանա, վատնա, համ էլ ներսում նստած սուրճ եք խմում, ասում է, հավատացեք, սա միակ տեղն է, որտեղից չի երևում այդ զզվելի աշտարակը։ Հասկանում եք, որպեսի չտեսնի աշտարակը, ու նրա զզվելի կերպար մտել ներսում է նստել, հասկանում, ու միշտ տեղից երևում է։ Հիմա այս պատմությունը շատ նման է հապկի թեմային, մենք հապկի ներսում երևի ավելի շատ դրամանենք, որ այդ զզվելիությունների զոհը չդառնանք, էլի։ Հա, դա հեշտ որոշում չի լինի, ու այդ որոշումը ամեն դեպքում իր մեջ լուրջ խնդիրներ կպարունակի, որը լուրջ փորձության կարա ենթարկի նաև մեր հանրությանը, ժողովրդին, իսկ մենք ինչքանով ենք պատրաստ, առայժմ ես կոնկրետ չեմ կարող ասել։ Դե, ժողովուրդ ջան, մոտավորապես այսպես եզրափակենք երևի, մոտ մի ժամ զրուցեցինք, ամեն դեպքում ես խնդրում եմ հաշվի առեք նման հանգամանքները, թիմային աշխատանքա, դա, ու թիմով ենք գնում դրան, թիմից մեկին կսիրեն, մյուսին չեն սիրի, մյուսին կատեն, մյուսը մեկը մի օր թրաշված կլինի, մյուսը անթրաշ կլինի, մեկը հայաթում թաղային հեղինակություն համարվող ընկեր կունենա, ես ինքս տենց ընկերներ ունեմ, ունեցել եմ, ունեմ, ճիշտ է, հիմա մի քիչ ավելի քիչ քան են ժամանակ, բայց այդ իրանց աշխարհից ավելի շատ է, ու ոչ ոք չի կարողաց մի րոպե, ես ինչի հետ ընկերա, ուրեմն ինքը ես ինչ մոտ չէ, այդպես չի, ես ամեն տեսակ ընկեր ունեմ, ես ունեմ ընկերներ տաքսի ենք շում, ունեմ ընկերներ կահույքագործ են, ունեմ ընկերներ քաղաքական դաշտում առաջխաղացումներ ունեն, պրոֆեսորներ են, դասախոսներ են, արևելագետեր են, արևմտագետեր են, ամեն տեսակ ընկեր ունեմ, ես ինքս ընկեր ասել մարդ եմ, հետաքրքիր մարդկանց հետ էլ սիրում եմ նստել, վեր կենալ աշխատող մարդկանց հետ, առավելինս, խադավիկ ընկեր, գազավիկ ընկեր, ամեն տեսակ ընկեր ունեմ, ու մեկ է ինձ փորձի որոշի, թե ես այ որ այդքանի մեջ այն մի ինգերնել ունեմ, ուրեմն այդտեղ ես մի բանում կեղտոտը, ես դա լուրջ չեմ ընդունի, ես չգիտեմ դրանք անդրադառնամ թե չէ, իմի ասում են Ավինյանը ունի ինգերնել թաղային հերիկը, ինչա պատեր, մի բուրա, ես երկրում, ես երկրում, ես ասել եմ ու կասեմ, միշտ էլ ասելու եմ, եթե մենք մեզանից որերից է մեկը ուզենա խիստ
հայկական ավանդական հարսանեկանի, այսինքն 7 պորտով բոլոր բարեկամներին հրավիրի, ժողովուրդ ջան, մենք բոլորս այդ հարսանեկում իրար կտեսնենք։ Բոլորս։ Մի տնավարի ավանդական հարսանեկ ժողովուրդ ենք մենք։ Այսինքն մեզ այդքան երևի կառավարող պետք չի, ինչքան լավ համադրել պետք։ Ինչապատ այլ, բնական է, երկու բառ խոսում ես, պարզվում է դվարունի, տրայորնի աղբյուրը է մեկը, այն մյուսը ընդհանրապես, մի խոսքով, ունենք ինչապատ այլ, ով իսկով չունենք, և ինչքան մարդ լոխը լինի, որ չունենա տենց ընկեր, ունես, ապրում ես, ամեն տեսակ բաներ կա, որ տեղ ես, սկի կանայք ունեն տենց ընկերներ, ու մեզ տեղ մարդի չունեն, մի խոսքով, ու ոչ ոք չի ասում, իսկ Ավինյանը ունի նաև այսպիսի ընկերներ, ու թվարկի այն մյուս ընկերներին, որոնց որ ես գիտեմ։ Չեղավ, տենց չի լինի, տենց ազնիվ չի։ Շնորհակալություն, այսպես կարող եք մտածել, լսել, կարծել, հարցադրումներ առաջացնել, արդեն դարձյալ ակտիվ կապով կլինենք։ Համբուրում եմ բոլորիդ, բարի գիշեր, ժողովուրդ ջան, ամուր միասնական պինդ, արգանքներս։